Ուշադրություն դարձնեք, եւ հետեւ ուղականությամբ մենք անենք այն քայլերը, որտեղ սա սկիզբն է։ Արարածի Ալյանսը հստակ հարթակ է։ Արարածի Ալյանսին քիչ մենք կարող ենք ստեղծել ամեն ինչ։ Ես ինչ կուզեմ նայ ասել, այ կարող եք նշել ձեր մոտ, կարող եք հիշել, չգիտեմ։ Առաջինը, մենք պետք է շատ կար ժամանակ տպագրենք բոլոր այն սեկցիաների առաջարկությունները եւ մադրատները, ինչ որ ասացին այստեղ, այդ իրանց ձեկուսները եւ այլը, եւ այն ձեկուսները, ովքեր այն առաջարկությունը, որ պետք է նոր տան։ Մենք պետք է անցկացնենք կլոր սեղան նոյեմբերի, այսօր քանիսն ամսի, 22-ին, մինչդեռ 19-20-ին կլոր սեղան իկը տպված պետք է լինի, հետ մենք, որ բոլորը տեսնեն և մենք տարացենք, հետագայ մենք կտարացենք բոլոր լեզում։ Մենք շապատանք բոլոր ներկաներին։ Այո, ես խնդրում եմ տվեք, սա գիտեք ինչ կա, մենք պետք աշխատենք, մենք պետք առաջ գնանք, որ բոլորը իմանան, որ մենք սա անես չի էլ, որ եկան, ասեցին, գնացին, որ սա սիստեմա է, և սիստեմայի մենք առաջ կգնանք։ Շատ կարևոր է դա։ Երկրորդը, մենք պետք է մինչև 21-ը մենակ մեր մասնաճյուղերը բոլոր մարզերում, Արցախն էլ հետը, մեզ պեչ մեկ մարդ, մեր ներկայացուցիչները, ինչու, որ մենք քննարկենք ինչ որ ասեցինք, որ ես բոլոր հետը համաձայն եմ, շատ խելացի, շատ լավ մտքեր են, մեզ պետք է իրականացնել, ես մեր մի բան հասկանալ, սա պետություն չի, ես էլ անտաշովը չեմ, մենք ունենք սահմանափակ հնարավորություն, ես ուրիշը փող չեմ վերցում, ես կաշխատեմ ֆինանսավորեմ մաքսիմում, մասնաճյուղերը պետք է լինեն, որպեսզի դուք կապ ունենաք ռեգիոնների հետ, որ մենք իմանանք, թե այնտեղ ինչ է կատարում, տարածենք այն ինչ որ մենք ունենք։ Ես նորից եմ ասում, մեր նպատակն է միասնական ազգային ծրագրի իրականացում, հայ ժողովրդի, ոչ միայն Հայաստանի, այլ ամբողջ հայ ժողովրդի ճանապարհային քարտեզը, շատ պարզ միտք է, դրա մեջ ամեն ինչ մտնում է։ Մենք առանձին-առանձին եվ որ խոսում ենք, մենք իրար չենք լսում, կրկնում ենք նույն բաները, ժամանակը կորցնում ենք, և եթե հիմա որձեմ մեկը, պետք է դա տարածենք, ասենք, ասելիք ունի, ասի, ուրեմն մասնաճյուղերը պետք է բացվեն, պարտադիր ձև, որ մենք կլնենք 21-ի, ինչ օրա 21-ը, ով կարող նայի նոյեմբերի 21-ը, երկուշաբթի լավ չի, բեր ուրբաթորի ինչ օրա, 18-ը, 19-ը, նոյեմբեր, շաբաթորը, շատ լավ, որ շրջաններից գա, շաբաթորը, 19-ին մենք, 19-ին քննարկում ենք բոլոր մասնաճյուղերը նշած մեր մարդկանց հետ, մեր այս գրքի բացումը եւ այլ եւ այլը, հետագայում մենք ասենք, կոնկրետ, այդ պրակտիկ, ինձ տալիս եք առաջարկություն, այ երիտասարդությունը ասենք առաջարկություն արեց, չէ, գիտեք, մենք արդեն ամեն ինչ ունենք երիտասարդության նոր կառույց, մենք ստեղծենք երիտասարդության թև, ամնը ոնց ուզում եք դրեք, ամբողջ աշխարհի, կոնգրեսի, կամ կոմսոմոլ, ամնը բերեք կոմսոմոլ, մի հատ ուրիշ ամն մտածենք, դնենք, որը կարող է միացնել բոլոր երիտասարդությանը, որտեղ մեր բոլորի նպատակը մեկն է, իրար հետ կապնված լինենք, իրար օգնենք, իրար հետ կառուցենք, իրար հետ ապահովենք մեր անվտանգությունը, իրար հետ ապահովենք մեր բոլոր քրտինները։ Ես ուզում եմ, որ դիտա դուք ասացիք սոցիալական բնակարաններ եւ այլ տարբեր, դա իրոք տենց է, խնդիր է, բայց ես ուզում եմ, որ դուք լավ հասկանաք, որ սա կազմակերպություն հասարակական, սա պետություն չի, բյուջե չունի, ոչինչ չունի, մենք պետք է սա ստեղծենք մի այնպիսի, իմ գործը, իմ աշխատանքը փող շահավետությունն է, ով է նստած ստեղ, Լուսիկներ ստեղ, երեք մենք ունենք բանկիների հետ խորհուրդ ենք անցկացնում, ես իրենց առաջարկեց փող շահավետ պրոյեկտներ, բոլորն էլ ընդունվեց, փող շահավետությունը, փող շահավետը լինի, աշխատել է մեր հետ, մենք սիրում ենք մեր հայրենիքը, փող շահավետը, հրեապարտ իրոջ մոտ էինք, երեք շատ լավ առաջարկություններ, ես նախ խորին կերպ շնորհակալություն եմ այդ ձեզ հրեապարտ իրոջ, որ դուք եկել եք, մասնակցում եք, էլի առաջարկություն եղավ, փող շահավետ, հրեապարտերը միանգամից ասես խնդիր չկա, մենք պետք է սովորենք իրար հետ աշխատել, բայց
մեր ամբողջ պայքարույցը դա եկեղեցին, ասեց դա կարևոր, ամենակ կարևոր ինստիտուտներից մեկն է։ Ոչ եթե ունենք մի 5-6 իրեք կամ չգիտեմ քանի կարևորություններ, դրանց մեկն է, որ այսքան տարիներ մեզ ապահովել են, պահպանել են մեր մշակույթը եւ այլ տրադիցիան հազար մի բան։ Ես ուզում եմ ասել, որ դուք պետք է իմանաք, որ որտեղ անենք դա։ Հիմա ես կուզենայի մի հատ ասեցի առաջարկություն, դուք ասեցիք Եվրոպայ ինստիտուտ, ունակ ես Ռուսաստանում կազմակերպեմ տարբեր միջոցառումներ, Ռուսները, Դպրոցները երկուսից հետո ազատ են, ճեմություններ կա, տաքություններ կա, ամեն ինչներ կա, եթե դուք առաջարկում եք ինստիտուտում, որտեղ դալիճ էլ ունեք, ամեն ինչ ունեք, ազատ է, մենք բերեք այդ ձեր ասած, ոնց ասեմ, աշխարհի հայության, միջազգային կամ եսի բոլոր այդ կազմակերպությունը դնենք Հարավարևելյան կից, որ դեռ հավաքվենք, միջոցառումներն անենք։ Ես ուզում եմ դուք ավելի մանրամասնորեն, ավելի հստակ, մեր երկու էջի վրա գրեք, թե դա ոնց է լինելու, ոնց եք դա ընտրելու, ովքեր են մասնակցելու, կենտրոնը բացեն, և ինձ պետք է, որ դուք ասեք դրա բյուջեն։ Բյուջեն պետք է լինի շատ սահմանափակ, որ մենք հասկանանք, որտեղ ֆինանսավորում ենք։ Եվ որ մենք ստեղծենք, մենք կարող ենք այս բրոնզոյի սոցիալական հարցերի քաղաքացիա, ես էլ եմ մնացել այդպես։ Եվ որ մենք ստեղծենք, ինչ որ մենք ունենք արդեն մի ուժ, միգուցե մենք արդեն դիմենք ինչ որ մարդկանց, որ մեզ ֆինանսավորեն, էլ ավելի շատ միջոցառումներ։ Ես ընդունում եմ այդ առաջարկությունը, որ 21-ին կոնկրետ ասեք, մենք ստեղծել ենք, սա է մեր կոնցեպցիան, սա ակտիվն է, ակտիվը որ կա, աստիճան, ոնց եմ ասում, 12 մարդ, օրինակ պաշտպանության նախարարություն, այդ ձեր 12 մարդն է, 8 մարդն է, 5 մարդն է, չգիտեմ, որ լինեն մեր այդ միջոցառմանը, և ասեմ, որ մենք պատրաստ ենք անել, սա մեր բյուջեն է, սա մենք ենք, մենք հավաքում ենք, մեր նպատակը ոչ մեկին հայուելը չի, մեր նպատակը ամունիստյան է, մեր նպատակը, եթե մարդը, գիտեք, շատ էլ սխալվել եմ, մի լինում է սխալվում, ես էլ եմ ամնաշատ ես էլ սխալվում, բայց եկեք ուղվենք, եկեք սխալի համար, մենք մարդկանց չարժեքազրկենք, փորձենք իրանց հետ միասին աշխատել, բոլորը գա, որտեղ սա ազգային խնդիր է, ոչ մի բան չենք ասում, բոլոր ելույթները, սա ինչ-որ կարծիքով երիտասարդության է։ Եվ որ դուք խոսացիք, ասացիք Արթուր, շատ լավ առաջարկություններ են, երկը մենք տպակլենք, երկը, ոնց ասեմ, մենք ուրիշ ճանապարհ չունենք, ինչ որ ասեցիք, ուրիշ ճանապարհ չունենք, մեր նպատակն Արարատյան Ալիանսի այդ ուղղությունները առաջ տանել, օրինակ Օրլյան դպրոցը, չէ, շատ հետաքրքիր բան է, մենք կարող ենք ստել, երկը ծախս է պահանջում, բայց մենք պետք է դա բերենք մի դաշտ, որ բոլորը ուզենան սովորել, օրինակ մեր մոտ հայերի միջում, որ ստեղծվել է, առաջորդված մենք ունենք մեր սեկցիան հայոց լեզու անվճար, մենք ունենք, ես միշտ առաջարկում եմ, տանում եմ բոլորին, որ գիտեք ինչ կա, սիրելի հայեր, ձեզ լավ կլինի, իհարկե բոլոր երաժշտությունները լսել իմանալ, բայց գոնե մենք ամոթ կլինի այն հարսանիքը, և որ չլինի 2-3 ազգային պար, ամոթ կլինի այն հարսանիքի տիրոջը, և որ չլինի 2-3 ազգային երգեր, չէ, 2-3 ազգային երգեր, 2-3 պարեր, որ մենք ասենք և բան անենք, չէ, կամ մենք իմանանք հայերեն, օրինակ ես միշտ ասում եմ, տղայս ասեցի, տղաս, գիտես, ես ուզում եմ, որ դու ինձ օգնես, ասում եմ ինչով, դե մայրը ռուս, ռուսական դպրոց, ռուսական ինստիտուտ, սա ռուսական ընկերներ, ռուսախոս, ես էլ անդադ միշտ փոշմանել եմ, տանը չեմ եղել, աշխատել եմ տարբեր, իրանք եկել բոլոր ռուսերն են խոսում, ասեմ, գիտես, հիմա այդ որ ես հայերի միությունը, ես մենք ստեղծեցի բոլորով, ես դարձա նախագահ, ինձ ընտրեցին, ես ասում եմ, պետք է հայերեն սովորես ռուսաս, որտեղ ես ընդ ելույթ եմ ունենում, երեխաներն ասում եմ, հայերեն սովորեք, եթե մի հայերեն չսովորես, իմ ուժը կտանես, մեծ ուժս, ես չեմ կարող ուրիշներին ասել հայերեն սովորեք, ես միշտ օրինակ եմ եղել, մարդկանց ասում եմ, մի ծխեք, ես ծխելը թարգել եմ, մարդը ինքը ազատ է, ունենք ես ազատ մարդ եմ, հիմա ասում եմ, ինչ-որ ազատության մեջ եմ, որտեղ դա ես արել եմ, մենք կարող ենք անել, այսինքն օնլայն դպրոցը բացենք, ես ինչ խնդրեի, դուք այդ ծրագիրը մինչև այդ տակ ինձ, մինչև այդ նայեք ոնց, ինչ եք անում, ոնց եք անում, և դա իրականացնենք, մենք պետք է լինենք ավելի խելացի, տես ասեմ, ես օգտագործում եմ Ռուսաստանի համալսարանների, եթե ես ասեմ ինչ-որ ես բանում, նրանց ասեցի, երիտասարդները զարմացան, ինձ թվային
nu cifravo tehnologie masne nasum, asem ies et nakhagan e mijazgayin. Vor mot mi 50-70 isim kani institutner e mtn tarber yerkerneri. Mets khoshor holdingner e mtn. Dis menedjer e mis kazmakerpogh e. Ես միացնող եմ։ Հիմա դուք տալիս եք, թե ոնց ենք անելու, ինչ ենք անելու, մենք տեսնենք ինչ ձևով մեր մինիմում ծախսելով մենք կարող ենք իրականացնել այդ ծրագրերը։ Դա շատ կարևոր ծրագիր է, որպեսզի մարդիկ կարողանան երեխաներ, բաներ ամեն մեկը փող չունեն, որ եթե մենք դա անենք եւ միանալը դա սկզբից անվճար կսկսենք, որ եթե ամեն մարդը կարող է $5, $10 փող վճարել ծնողները, իրենք մի վճարը, որ իմանան դա ծախս է, եթե չվճարեն, դա հետագայում կփակվի։ Մենք կնայեք կանենք, խնդրեմ այդ առաջարկություն տվեք, շատ կարևոր առաջարկություն է, ես համարում եմ, որ դա մեզ պետք է։ Հիմա ես ինչ կուզենայի մի հատ ասվանա գրել, ես ման գալ տեսնենք, որտեղ, որ պետք չի մեր քաղաք կենտրոնում լինի, միտեղ մի հատ շենք գտնենք, փորձենք ռեմոնտ անենք, որ մեր ինստիտուտի շենք լինի, որտեղ բոլոր բաժինները մարդիկ գնան կան, եթե իրար հետ միասին աշխատենք։ Ել եմ ասում, իրար հետ միասին, մեզ հենց էլ մեզ ուժերը կիսում ենք, դա դառնում է արդեն լրիվ տանհասկանալու մի բան։ Մեր բոլոր մնացած ծրագրերը, որ տնտեսական ծրագրերը, որ մեզ է վերաբերում, դա ձեր մեջ, որ ասենք այն ծրագրերը, որ կա, որ դուք առաջարկեցիք, օրինակ Ղարաբաղի մասին, գիտեք, Ղարաբաղը Արցախը, մեր համար, գիտես, մեզ համոզում է, որ Արցախ չկա, պետությունը, պետական մակարդակով, եւ դրա մեզ երանք ուժ, ես մենք ասում ենք Արցախ կա, մեզ ցույց չեն տալի, չեն ասում, է, մենք մեխանիզմներն ենք ասում, այ պրոֆեսոր Մանացյան, պրոֆեսոր Մանացյանը շատ հիանալի ելույթ ունեցավ, նա ես կարող եմ ասել իմ իմացած մարդկանցից, Բարսեղովից կներեք, մարդը չկա, ինքևոր բան, այսպիսի մարդկանց գիտեք, այդ գիտությունը իրա մեջ է, հետո կփոխանենք, մեր համար կլինի շատ ուշ, եւ որ մենք չօգտագործենք այն մտքերը, որ ինքը ասաց, ես շատ լավ գիտեմ, եւ որ մենք հայերենությունը բացեցինք, մինչեւ հայերենության ռեգիստրացիան մենք բացեցինք միջազգային ինստիտուտ, միջազգային իրավունքների եւ պոլիտոլոգիայի, գրեցինք մեր բոլոր խնդիրները, մարդիկ դա հասկանում են, որ դա սիստեմ է, ոչ չեմ ասում են բացել ենք եւ ասում եմ ինչ ենք արել։ Յոթերասուն պետությունից հավաքել ենք, ցեղասպանության վերաբերյալ մեզ հետաքրող հարց, Ղարաբաղի վերաբերյալ մեզ օգնացած, եւ այսօր պրոֆեսոր Մանասյանը այս ամբողջը օգտվելով եւ միակ մարդն է, որ կարդացել է, ես ձեզ ասեմ, ինձ որտեղ Բարսեղի կաբինետի դեմ դիմաց է նստած, ամեն մի թուղթ գտնելուց հաստատուղթ, դա գիրք չի է, իմ ֆանտազիան շատ զարգացած է, կարողում օրեկան երկու գիրք թելադրել, ու շատ էլ հետաքրքիր, այո ձեզ ասեմ, բայց սա փաստաթղթեր ենք հավաքել ամբողջ աշխարհում մեկ, տպագրել և տվել ենք լուծման ձևը, չէ, դա էտա փոքր գիրք է, այդ գիրքը մեր տվեքի շատ լավ էր, ուրեմն տեսեք, ես Բարսեղովը եկավ իմ մոտ, ուրսը, Միջնդարունի պրավը, նա սկուժբի պոլիտիկի գնաց, Բարսեղովը եկավ իմ մոտ, ասեց, ես խնդրում եմ, ես գիրքս ֆինանսավորես, ասի ինչքան է պետք, դա ինքը շատ սկրոմնի մարդ էր, ասեց $800, չգիտեմ, $5000, $1000, չեմ հիշում, ասի գիտես կա, դա իրան շուտ բանը ճանաչ, ես շատ լավ գիտեմ ООН, ես շատ լավ գիտեմ միջազգային, ես սոդակամիցյան ժամանակ շատ լավ ընկերություն էի անում Գրամիկոյի և իր ամբողջ արտաքին գործերի նախարարության հետ, այդ նախարարները որ կան, չէ, ժամանակ իրա ասենք սա բոլորին գիտեմ, ես իրանց հետ աշխատել եմ, ես մեծ փորձ ունեմ այդ հարցում, տեսեք կամ Գրամիկոյի ընկերեմ անունը տալի, չէ, իրանք գիտեն Միդիս որ կան, Լավրով, Իգոր Իվանով, իրա ղեկավարն էր ադմինիստրացիայի, բանի, ապարատի, ռուկավացել ապարատը, հետո դարձավ դեսպան, գնաց ասենք դեսպանցիտու եկավ զամինիստրը մինիստր, այդ բոլորին շատ լավ գիտեմ, իրանք այդ սերունդից եմ գալիս ես, եկել ենք Բարսելոնա շատ լավ գիտեմ, տղային եկավ տղայի համար, որ մի դու աշխատի շորբան բանանեն, եվ այս գրքով որ գիրք եմ գրել, ասեմ գիտես կա, Գյուրի Գյուրիչ, աշխարհամյա լավ մարդն եք, մենք իրար ճանաչում ենք, եկել ես գիրք ես ուզում, տղա ես ասում, բան ես ասում, եկեք ինստիտուտ բացեմ, իմ կաբինետի դիմացը նստեք, իրար հետ ճաշենք, ամեն օր իրար հետ քնդարկենք, ամբողջ աշխարհում եք հավաքենք,
ամենք։ Եվ դա վերջացինք արեցին նույնը Ղարաբաղը, նույնը հայկական ցիկլոպիտյան երեխաների։ Մենք չունեինք, մենք վերջացինք գրեցինք, որ մենք հայ մնանք։ Հասկանում եք, բոլոր խնդիրները սիստեմային դրված արի հայրենիցան եւ իրագործվել է։ Հետո մենք ասենք մենք աշխարհի հայերի անունը գրենք, ովքեր ինչ-որ գործ են արել։ Մենք հավաքեցինք ինչքան կան, մեջտեղ երկե անուններ կա չկան, բայց այնտեղ կա 1100-1200 վիճակիրկը։ Դա փաստ է, պետք է գտնենք այդ մարդկանց, երբ են ծնվել, որ դարում, ինչ են արել, ովքեր են եղել, ինչ են սովորել, ինչ օգնություն ցույց տվեցին, ինչ դասագրքեր գրեցին, ինչ եսին պատմություններ գրեցին եւ այլ եւ այլ։ Չէ՞ որ դա այն ինչ որ ասում եմ, դա գիր չի, է, որ ցույց եմ տալիս, ասում եմ գիր կա, մարդիկ չեն էլ հասկանում։ Դու պատկերացնու՞մ ես, որ 67 երկրներում մենք ունենանք մեր մասնաճյուղերը եւ գիր բան փաստաթղթեր հավաքենք։ Մեկը պատկերացնում ա դա, փաստաթղթեր։ 10-ից ավել մենք անցկացել ենք միջազգային փորձագետների կլոր սեղան։ Բոլոր անունները, որ դու գիտեք եւ անունները, որ դուք չգիտեք, մասնակցել են։ Այն Չարլին, այդ գենոցիդի Իսրայելի, Իսրայելի, այդ ինստիտուտի գենոցիդի ինստիտուտի բանը, Իսրայելի տնորինն էր։ 3 միլիոն դոլար էր ուզում 3 իր մասնակի բանը, եզրակացությունը գրելու համար։ 3 միլիոն դոլար, վերջ 1 միլիոն դոլար վճարեցինք փոխանցումով, որ իր մասնակցությունը ինքը ասի թե ոնց ինչ։ Մեկը, որ մենք խոսում ենք, խոսելու համար մարդիկ չեն էլ պատկերացնում, դա ինչ է, դա սիստեմա է, որ այսօր հայրենիությունը կա եւ ամենահարգված, ամենակազմակերպված կառույցն է։ Իմ համար մեկը թե ուրիշները ինչ են ասում, մենք այն ենք, ինչ որ դուք եք, հայրենիության լիցով դուք եք, ժողովուրդն է, չկա, չի լինում, կա, զորոք առաջ եք տանում, եկեք իրար միացին գնանք առաջ։ Նույնը հիմա այս ինստիտուտն է, որ ես համարում եմ հայրենիության ստեղծած, եկեք այս ինստիտուտը, սա ամբողջ աշխարհի հայությունն է։ Իրար հետ միացնում եմ, ասեցի, օնլայն դպրոցն եք տալիս, մենք նայենք, սկսենք դրանից, մենք դա ուրեմն էս թիվ եք ասում, ես խնդրում, բայց եթե չէ, ուրեմն, ես ասեմ, եթե չէ, ուրեմն մենք պետք է մտածենք, թե ուրիշ ով կարող անել։ Իմ ոչ շատ կոնկրետ է, եթե ես մի քիչ բիզնեսից եմ, մենեջերը, եթե չի լինում, ես ուրիշն եմ անցալես, լավ ուրիշ չի, չպետք է նեղանալ, պետք է մեկին վերցնեմ, որ գա վերցնի անի։ Տեսեք, բոլոր ելույթները իր տեղ ունեին։ Շատ շնորհակալ եմ խորին կերպով, նույնը եկեղեցին, շատ շնորհակալ եմ, բայց մենք պետք է առաջ գնանք։ Առաջ գնանք, տեսնենք ինչ ենք անում։ Բոլոր մեր առաջարկությունները կարող եք ուղարկել, ում ուզում եք, բոլորին ուղարկեք, որ իրանք էլ տան, կլոր սեղան ենք հասկացնում, օգնենք։ Մենք որ գրենք, տպենք, ասենք, չէ՞, թող կան մասնակցեն։ Մենք ոչինչ վատ բան չենք ասում։ Երկրորդ էտապը դաշը։ Մենք պետք է միացնենք, տեսնենք այդ ինչա լինում, մեր այսօր այդ ծրագրերը, ինչ որ ասեցիք, քննարկենք, վերջնական ունենանք ամեն ուղղությամբ սեկցիաներով մեր համապատասխան մի գրքի մեջ գլուխներ, գլուխ 1, 2, 3, ինչ գրել ես, իրա ամեն ինչով, առաջարկություններ արդեն, դա այդ պետք է մենք անենք, երևի մինչև ես ասեմ մայիսանիս, հավաքենք բոլորը, բոլորից, ինչ որ կա, գրականությունից, հայությունից, թուրքերից, ադրբեջանցիներից, բոլոր սայթերից, բոլոր ամեն ինչը վերցնենք, կարողանանք դստել, ձևակերպենք, որ մենք մայիսին մեր արդեն գիրքը տպագրած ներկայացնենք հասարակությանը։ Ոչ մենք մայիսից մինչև հունիս, հուլիս մենք ստեղծենք մեր թիմը։ Արդեն կոնկրետ մարդիկ, թե ովքեր պետք է գնան սովորեն, 30-ից մինչև 50 տարեկան։ Պատրաստ եք արդեն, թե ով պետք է լինի մշակույթը, ես իմ ինչ որ ասեցի չկրկնեմ, դրսում սովորելու։ Так, ես որպեսզի բաց թողնեմ ծրագրերը, ծրագրերի մասին մենք ասեմ, մենք պետք է քննարկենք ամսի մի քանի ծրագրեր, որ ես ասեցի, օրինակ 4 բան, անկարագիսկի կենտրոնի ստեղծում, թե ոնց ենք անում, ստեղ պետք է մինչև այդ կլոր սեղան անցկացնենք, անենք այդ նու արմնը դնենք, ես չգիտեմ կենտրոններ ինչ դնենք, ես որ ասեցի, որ մի տեղում պետք է լինի այդ մեխանիզացված տրանսպորտային բանը, կենտրոնը, լինի ծերմերը, պարատանույթերը, թունիքի մկանները, ծանրային տնտեսությունը և վերամշակում, այդ ամեն ինչը մեկ տեղում պետք է լինի, դա պետք է, ամեն ինչը, ես որ պետք է ստեղ քննարկենք և ասենք, թե ոնց ենք, բանկի ներկայացուցիչներով արդեն
Da, nu, direct, ինչ ուզում եք անունը դրեք։ Խաբ դրեք, դրեք, եսի ինչ ուզում եք դրեք։ Ա, դու դու ուրեմն հաբ դրեք, որը որ ինչ ուզում եք դրեք։ Հապա դուր եք գալիս հաբներ։ Հա։ Մենք պետք է դա քննարկենք ծրագիրը այդ փորձագետներին, բանը գիտի բոլորին, բանկիների փորձագետներին, ավետը գիտի, ավետը։ Ավետը գիտի, միացում ենք, այն մեր ինքերը առաջարկեց, ասաց ինքը աշխատելը, մենք պետք է բոլորին լսենք։ Բոլորին լսենք, բոլորի ասածները անենք, մենք մենք անում ենք ազգային մի հարց, որ մենք քննարկենք, ես 19-ն ասեցինք, 17-18-ին ուրեմն։ Մի քիչ շուտ էլի։ Այո, ինքը շատ դուր բան։ Քննարկենք, փորձենք մենք հրավիրենք դրսից մարդիկ, այդ բանկիրներին, ֆոնդերի տնօրեններին, որ ստեղ լինեն։ Կազմակերպի այդ բոլորի պատասխանատուն դու ես։ Կազմակերպում ես, հրավիրում ես, որ մենք վերջորս ես նստենք, ասենք այ քննարկել են, ես իմ պրես կոնֆերենցիան թողնեմ, իրանք նստեն, իրանք ասեն, ես իմ ովքեր են։ Ուրեմն դա, դա ուրիշ, ինչ մենք քննարկեցինք, եկեղեցին ինչ-որ առաջարկություն։ Մենք ձեր ծառա, միշտ մացեք, մենք ծառա ենք, միշտ ես դա արել եմ, արել եմ, անելու եմ, առանց հավատքի, ես իմ տունը կառուցեցի 93 թվականին, ես 93 թվականի դեկտեմբերին իմ տանն եմ ապրել, ուրեմն իմ տունս և եկեղեցին։ Անես չի, որ ես այսօր նստել եմ, հավատք եմ ասում, հա՞։ Չէ, չի Մալիշկա, մի Մոսկվայում իմ տունս։ Մոսկվա, Մալիշկան դա Մալիշկանա։ Իմ տունը Մոսկվայում, որտեղ որ ապրում եմ։ Հավատք շատ կարևոր է։ Այնպես որ տեսեք, եթե ես մի որից բան բաց եմ թողել, դուք ինձ ասում եք, այդ կենտրոնի կարծում դա տեսնենք, որտեղ կարող ենք մի հատ տեղ չարել։ Գորենք, դա փնտրենք, այնպես միգուցե առնենք, միգուցե վարձենք, միգուցե որ սա լինի, այնպես տեսնենք, հա՞։ Չէ, տարած վերցնենք, տարած կարուցենք, եթե գնաց եսի պատմության գիրկը։ Մենք շուտ արագ վերցնենք, մի շատ էժան ռեմոնտա, մեզ պետք չի կենտրոն։ Մեզ պետք հայրենասիրության համար կարելի գնալ մի հատ մացի սար, սահման անցնել գալ։ Ոչ մի խնդիր չկա, սա ռեստորան չեք հրավիրում։ Եթե մի բան նորացել եմ, ներող կլնեք, եթե մեկին ինչ-որ մի բան այնպես չեմ ասել, ներող կլնեք, ես ընդհանրապես չարություն իմ մեջ չկա, տես բան չկա, գոյություն չունի, չարություն տես բան, տես հասկացողություն չկա, ես կարող ինչ-որ մի քիչ բոնուս բարձրացնեմ, բայց դա չի նշանակում, ինչ-որ մեկի վրա ճղայնանում եմ, ես իմ վրա եմ ճղայնանում, որ հնարավորություն ունենք, չեք կարողանում անել։ Եկեք բոլորս միասին կազմակերպած այն ինչ որ այսօր ասեցինք անենք։ Սանով ես ուզում եմ սահմանապակեմ, ես ձեզ բոլորը հրավիրեմ, հասցնեմ, կարող ես ասել, որ ասենք լրացնենք։ Չէ, ասա, հիմա ասա, էլի։ Մենք ժամովեցին բոլոր ասա։ Չէ, 5:30-ից 6-ը, որ գան։ 5:30-ից 6-ը։ Գան, որտեղ